Հայաստանի դահուկային սպորտի լավագույն ավանդույթները անկախ եղանակային պայմաններից կվերականգնվեն։ Էքստրիմի սիրահարներն այլևս տեղումների չեն սպասի։ ՀԱՕՔ նախագահ Գագիկ Ծառուկյանի խոշոր ներդրումների շնորհիվ Ծաղկաձորի լեռնադահուկային կենտրոնում գործարկվելու է արհեստական ձյան առաջին համակարգը։ Քաղաքապետի կողմից հրավիրված հանդիպման ժամանակ հարց բարձրացվեց եւ առաջարկով դիմեցին Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահին, որպեսզի լուծումներ գտնենք եւ ժամանակակից տեխնոլոգիաների շնորհիվ կարողանանք ապահովել մեր համայնքում մինիմում 6 ամիս ձյան առկայությունը։ Ես, ինչպես կանոն, զեկուցեցի պարոն Ծառուկյանին եւ անմիջապես թույլտվություն եւ հանձնարարական ստացան։ Մինչև հանձնարարությունը նախ փոքր ու միջին ձեռնարկատերերի գործարարների հետ հանդիպում է կայացել։ Ձյան սակավության պատճառով եկամտի աղբյուրից զրկված բոլոր քաղաքացիներին արտոնություն է տրվել։ Հարգելի ներկաներ, գործընկերներ, առաջնորդին ուզում եմ իսկ ձեր բոլորին ողջունել եւ ամենակարևորը բոլորդ էլ տեղյակեք այս տարի բոլորի սպասելիքները, որ մարդիկ անամբեր սպասելով աշնանը, նախապատրաստելով, կառուցելով, սպասելով, որ զմերվա այդ մի քանի ամսվա ընթացքում, որ պետք է տուրիստներ գան, մարդիկ գումար վաստակեն, որ կարողան իրենց պարկերը կամ կյանքը դրսևորել։ Օլիմպիականի քարտուղային հանձնարարել է, որ Ծաղկաձորի այդ մեր տարածքում, օլիմպիական տարածքում, որ արենդավճար մարդկանցից չվերցնենք, թեկուզ քիչ են աշխատել, մարդիկ չեն կարողանալ իրենց որսե գումար վաստակեն։ Քաղաքապետի գլխավորությամբ, որ կազմակերպել էր Ռոստոմյանի հետ եւ սեփականատերերի հետ, հյուրանոցի տերերի հետ հանդիպում, դիմեցինք առաջատար կազմակերպություններից, որը դահուկա սպորտի ֆեդերացիայի նախագահին Գագիկին դիմեցինք, որ ինքը ամենառաջատարին հրավիրեց, պայմանավորվեցինք, որ ամենալավը լինի։ ՀԱՕԿ-ը հուշագիր է կնքել աշխարհահռչակ Շերպա ընկերության հետ։ Նախագծի շնորհանդեսին գերժամանակակից համակարգը ներկայացվում է դետալ առ դետալ, ինչպես է ջուրը ձյուն դառնում։ Ծաղկաձորում այս նախագծից սպասելիքները մեծ են։ Արդեն վստահ են, զբոսաշրջությունն առավել մեծ ակտիվությամբ կզարգանա, տեղի բնակիչներն էլ ֆինանսական դժվարություններ չեն ունենա։ Սրանով իսկ Ծաղկաձորի դերը փորձի պահպանել արդեն որպես լեռնադահուկային սպորտի կենտրոն, ինչը նաև զբոսաշրջության հետ կապված եւ ինձ թվում է, որ հետագա մեր համագործակցումով էլ ավելի զարգացնենք այս մեր քաղաքը, մեր բնակավայրը։ Սա խթան է նաև դահուկային սպորտի զարգացման համար։ Երկար սպասված նախագիծ է պրոֆեսիոնալների շրջանում։ Ստիպված սկսեցինք ընտրել եւ գտնել վայրեր շատ ավելի թանկ, շատ ավելի ծախսատար ուղարկելու մեր մարզիկներին, որպեսզի մարզվեն, մասնակցեն մրցաշարերի։ Պարոն Ծառուկյան, մեր շնորհակալությունն ենք հայտնում բոլոր դահուկորդների անունից։ Սա իրականում տարիներ առաջ մեր համար երազանք էր ունենալ արհեստական ձյուն։ Արհեստական ձյուն ստանալու համար նոր ենթակառուցվածքներ են ստեղծվելու։ Ճոպանուղու տարածքում միայն 25 ձյան թնդանոթ կգործի։ Տարվա մոտ կեսը -2 աստիճանից սկսած հնարավոր է պահպանել 50 սանտիմետր եւ ավելի բարձրությամբ ձյան շերտ։ Ուրախ եմ Հայաստանում այս նախագիծն իրականացնելու համար։ Պոմպակայան պետք է կառուցվի, խողովակաշարեր, էլեկտրականություն։ Պոմպերով ջուրը բարձրանալու է ջրավազան, հետո դեպի արհեստական ձյան սարքավորում։ Մեր ձյան թնդանոթները լավագույնն են աշխարհում։ Դրանք շատ հեշտ են կառավարվում։ Ծաղկաձորի ճոպանուղին վերազինվում ու թարմացվում է ամեն տարի, բայց այս նախագիծը լավագույն ու ամենախոշոր ներդրումն է, որը դարձյալ իրականացնում է Գագիկ Ծառուկյանը, մեր հայրենակիցներին ու զբոսաշրջիկներին պարգևելով անկրկնելի տպավորություններ։ Այս տարի տեսակ ինչ կատարվեց, որ մենք միշտ գիտենք դեկտեմբերին, նոյեմբերին Ծաղկաձորում ձուն էր գալի, մինչև ասենք թե մարտի վեր ձունը լինում էր, բայց այս տարի նոյեմբերին էլ չեկավ, դեկտեմբերին էլ, հունվարին էլ չեկավ, փետրվարի կեսից եկավ եւ եղանակներ տակ էր եւ այսօր դրա համար Ծաղկաձորում տուրիստներ չկան եւ վիճակը շատ ծանր էր հիմնական գործարարների, սեփականատերերի եւ ժողովրդի։ Դրա համար քաղաքապետն էլ, որը դիմել էր, ներկայացնել, որ Ծաղկաձորի վիճակը պետք է կարգավորվի, նույնը ես, քանի որ ճոպանուղին օլիմպիական կոմիտեն նա, նույնը մենք նայելու, որ մերը պետք է լինի ամենալավը, պատվիրել ենք առաջատար կազմակերպության, որը պետք է լինի ամենալավը, ամենանտիրը, բոլորը կապահովենք, որ համ ժողովրդի վիճակը լավ լինի, համ սեփականատերերի եւ ժողովրդն էլ գան իրենց հանգիստ անցկացնեն մեր Ծաղկաձորում։
Թեղենիսի լանջերը շուտով շվեյցարական ալպերի հետ առավել պատկերավոր կարող են համեմատվել։ Ծաղկաձորյան հրաշքը նորից իր դռները կբացի տասնյակ հազարավոր մարզասերների ու լեռնադահուկային սպորտի սիրահարների համար։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։